Համակարգիչներ և համացանց։ Ե՞րբ են ստեղծվել առաջին համակարգիչները։ 1940-ից 1945 թվականներին, 1950-ից 1955 թվականներին, 1960-ից 1965 թվականներին։ Ճիշտ պատասխանն է 1940-ից 1945 թվականներին։ Առաջին համակարգիչը, որը զբաղեցրել է մեկ մարզադահլիճի տարածք, կատարել է ընդամենը երկու գործողություն։ Ո՞ր գործողություններն էին դրանք։ Գումարում և հանում, բաժանում և բազմապատկում, գումարում և բազմապատկում։ Ճիշտ պատասխանն է գումարում և հանում։ IBM-ը համակարգիչների առաջին ֆիրման էր, որին հաջորդեց Pentium-ը։ Այն արտադրեց Pentium-ների մի քանի սերունդ։ Ո՞ր սերնդի Pentium գոյություն չունի։ Pentium 3, Pentium 4, Pentium 5։ Ճիշտ պատասխանն է Pentium 5։ Չորրորդ սերնդից հետո Pentium-ը դադարեցրեց իր գործունեությունը։ Համակարգչային ո՞ր հայտնի կորպորացիան են զարգացրել և հասցրել մեծ հաջողությունների Բիլ Գեյթսը և նրա ընկեր Պոլ Ալենը։ Microsoft, Intel, Dual Core։ Ճիշտ պատասխանն է Microsoft։ Ինչպե՞ս են անվանում Microsoft ընկերության աշխատակիցներին ընկերության ներսում։ Softie, Micro, Microsoft։ Ճիշտ պատասխանն է Softie։ Ինչպե՞ս է կոչվում համակարգիչների աշխատանքի սխեմայի հիմքում ընկած երկուական կոդը։ Լինար, դինար, բինար։ Ճիշտ պատասխանն է բինար։ Ինչպե՞ս են կոչվում 1963 թվականին Երևանի մաթեմատիկական մեքենաների գիտահետազոտական ինստիտուտի կողմից մշակված երկրորդ սերնդի համակարգիչները։ Հայաստան, Հայասա, Նաիրի։ Ճիշտ պատասխանն է Նաիրի։ Ինչպե՞ս են անվանել համացանցի նախատիպը հանդիսացող կապի միջոցին, որը 1966 թվականից իրար է միացրել Միացյալ Նահանգների համալսարանները, պետական մարմինները և հետազոտական հաստատությունները։ ARPANET, NSFNET, MERIT։ Ճիշտ պատասխանն է ARPANET։ 1985 թվականին գրանցվեց աշխարհում առաջին դոմենը։ Ո՞ր կայքն էր այն ներկայացնում։ Google.com, Symbolics.com, Microsoft.com։ Ճիշտ պատասխանն է Symbolics.com։ 1995 թվականին հիմնադրվել է աշխարհում առաջին սոցիալական ցանցը։ Ի՞նչ անուն ուներ այն։ Odnoklassniki, MySpace, Classmates։ Ճիշտ պատասխանն է Classmates։